Օրվա թոփ լյուրը Երևանի ավականու ընդդիմ մադիրան թամ Դավիթ Խաշակյանը ամենայն հավանականությամբ վայր կդնի մանդատը։ Ավականուց հետ կանչելու որոշումը պետք է կայացնի Լուսավոր Հայաստան կուսակցության կառավարման խորհուրդը։ Էդմոն Մարուկյանն ասում է, իրենց կուսակցության մեդիա թիմը քաղաքացիների նամակները կարդում է, բողոքների ձայնը լսում, լրատվամիջոցներին հետևում։ Հետևաբար այդ արձագանքներից ելնելով էլ գուցե Խաշակյանին հետ կանչեն քաղաքապետարանից։ Իրավիճակներ կան, որ պարոն Խաշակյանի ազդեցությունից դուրս են, բայց պարոն Խաշակյանը դա համար պատասխանություն է կրում որպես խմբակցության ղեկավար եւ նաեւ այդ պատասխանատվությունը տարածվում է Լուսավոր Հայաստան կուսակցության վրա, որը էլի մեր ազդեցությունից դուրս իրավիճակ։ Նայեք, մեզ Լուսավոր Հայաստան կուսակցությանը մեղադրում են կոնկրետ ոչ մեր անդամների գործնեության համար։ Պետք է քննարկենք, թե ինչ պետք է արվի այն պարագայում, երբ մենք տեսնում ենք, որ պատասխանատվություն կրում մի բանի համար, որը ըստեյության կուսակցության տեսականում եւ օրակարգում ներառված չի եւ կուսակցությունը ըստեյության չունի ազդեցություն այդ վարքագծի համար։ Պարզվեց, ստեղծված իրավիճակում մեղավոր են նաև լրագրողները, ըստ Մարուկյանի վատ են լուսաբանում լուսավորի միակ ներկայացուցչին։ Փոխարենը ընկած են սկանդալների հետևից ու ավականու Լուիս Դաշինքի մյուս երկու անդամների Թեհմին Ավարդանյանի ու Անի Խաչատրյանի խոսքերի հետևից։ Այս մութ պատմության մեջ լուսավորներին նյարդայնացրել է 3 ավականու արտահերտ նիստում քաղաքապետի ծիծաղը իրենց Դաշինքի անդամների վրա։ Էդմոն Մարուկյանն ասում է, ոչ մի լրատվամիջոց ցույց չտվեց քաղաքապետի ծիծաղելու կադրը։ Փոխարենը բոլորը լուսաբանեցին Թեհմին Ավարդանյանի հնչեցրած անձնական վիրավորանքները։ Պնդում է, ոչ ոք չխոսեց նաև ամբիոնից Խաշակյանի ներկայացրած ապացույցների պաշտոնական կեղծիկ բացահայտելու մասին։ Դավիթ Խաշակյանը 3 ամբիոնից բացահայտել է քաղաքապետարանում տեղի ունեցած պաշտոնական կեղծիկ։ Կարող եք ասել, ուրա դրա լուսաբանումը։ Չկա, բայց կա ինչ որ այլ լուսաբանում քաղաքապետի ծիծաղի եւ այլ հարցերի վերաբերյալ։ Հիմա ձեզ հարց եմ տալիս, եթե հանրային ընկալումը էտ է, որ ավականու անդամը պետքա պաշտոնական կեղծիքը, այսինքն ծամած դնի դատախազության բերան, ասի եսա, սենց է տեղի ունեցել, ու դա չլուսաբանվի, որովհետեւ դա հետարքի չի մարդկանց, ուրեմն ավելի լավա չմասնակցենք, հա, ուրեմն եկեք դուրս գանք։ Ինչպիսին էլ լինի որոշումը, Դավիթ Խաշակյանը դրանից չի հուսահատվի։ Ֆակտոր կետեմին տված հարցազրույցում ավականու Լուիս խմբակցության դեռևս ղեկավար Դավիթ Խաշակյանը պարզաբանել է, թե ինչու է դրված իր հետ կանչի հարցը։ Հաստատում է Մարուկյանի խոսքը։ Մենք զանգում էինք կամ մեր կուսակցության ներկայացուցիչներին, իրենց ծանոթները զանգում էին եւ ասում, ոչ թե ասում էին, դուք բացահայտել եք մի բան, որը Նոր Հայաստանի համար արտարոց է, պաշտոնական լիազորություններ անցնել պաշտոնական կեղծիկ, այլ ասում էին, բայց պետք չէր էլ ինչի տենց անձնական, ինչ կապ ունի այդտեղ Հայկ Մարությանի դերասանական կարիերան եւ այլն։ Խաշակյանն ասում է, անկախ քաղաքական հայացքներից մի բան անընդունելի է, չի կարելի խոսել վիրավորանքի լեզվով։ Ցինիկ ժպիտ արտահայտությունը եւս ես կարծում եմ, որ պետք չէր անել իմ գործընկերոջ կողմից, ես դա իրեն ասել եմ։ Դավիթ Խաշակյանին հետ կանչելու հարցը ներկուսակցական խոհանոցից է, ասում է հանրապետություն կուսակցության անդամ ու Լուիս խմբակցությունով ավականի դարձած Անի Խաչատրյանը։ Լուսավոր Հայաստան կուսակցության ներկուսակցական խնդիրն է։ Ավականու անդամներն արձագանքում են Մարուկյանի այն հայտարարությանը, որ ավականու խմբակցության օրակարգը համահունչ չէ կուսակցության օրակարգին։ Անի Խաչատրյանը հակադարձում է, նույնն է, ինչ առաջ։ Մեր քաղաքական օրակարգում ոչինչ չի փոխվել։ Խաչատրյանն ու Վարդանյանը համաձայն չեն այն ձևակերպումների հետ, թե Խաշակյանին հետ են կանչում իրենց պահվածքի պատճառով։ Դավիթ Խաշակյանը եւ Էդմոն Մարուկյանը համարում են, որ իր ելույթները ստվերում են մեր գործունեությունը։ Իրեն հարց տվեք, եթե ինքը համարում է, որ իր ելույթները ստվերում են մեր գործունեությունը, ուրեմն մեր ելույթներն էլ ստվերում են իր գործունեությունը։ Գուցե եւ երբեմն իմ քննադատությունները սուրեն։ Եվ դա բնական է, ոչ, բացառապես այդտեղ բացարձակ անձնական հարցություն չկա։ Երեք մենք ունեցել ենք Երևանի ավականու նիստ, որը բաց է եղել բոլորիդ առաջ, որից հետո մենք խմբակցությունում բոլորս իրար տեսել ենք, բաժանվել ենք խմբակցությունից, բոլորս գոհ մեր ելույթներից ու բոլորս գոհ երեքվա մեր վարքագծից։ Ի վերջո, կմարի արդյոք ավականու Լուիսը, Էդմոն Մարուկյանն ասում է, պարզ կդառնա առաջիկայում։ Աիդա Կարապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։